Ընթրիք Նիկոլ Փաշինյանի հետ, թե Սերժ Սարգսյանի։ Պետությունն է մարդու համար, թե մարդը պետության։ Շատ փիլիսոփայական է։ Չի ասոցացվում կոռուպցիայի, թալանի, կրիմինալի հետ, բայց ոչ էլ ժողովրդին սրտիկներ եք բաշխում կամ թեկուզ հենց միայն ախորժակ գրգռելու համար տարատեսակ խորտիկներ համտեսում։ Ալիևը ազնիվ է հայ ժողովրդի հետ։ Այսինքն ինքը չի կեղծում այս խաղաղության թեզը։ Մեր նկատմամբ օրինակ տարիներ շարունակ շատ է սև PR իրականացվել։ Սրճարաններում ասում եմ ամերիկանո, ասում են կլասիկ թե բան։ Ասում եմ կլասիկ, սենց նայում են վերև, վայ վայ կներեք, պարզ է։ Պատերազմի դաշտում պարտությունը բերել է նրան, որ հիմա մեզ նաև ուզում են խաղաղության մեջ պարտության մատնել։ Արցախը մենք չկարողացանք պահել, գուցե նրա համար, որ Արցախին տեր չկանգնեցին ազատագրողները։ Ինչ գաղտնիքներ ունեք, պարոն Մարուքյան, ասեք մեզ։ Բարև ձեզ։ Վերջապես մեր հանդիպումը տեղի ունեցավ։ Տեղի ունեցավ, այո, սպասված հանդիպում։ Դե գնացինք։ Գնացինք։ Շնորհակալություն 10-ից 10 հրաձգարանին մեզ հյուրընկալելու համար։ Բարի օր, Ելակետի հետ համատեղ իրականացնում ենք պաշտոնից դուրս հաղորդաշարը, գործիչներ, ում դեռ այսպիսի ֆորմատում չեք տեսել։ Իսկ ես այսօր պաշտոնից դուրս հանդիպել եմ Լուսավոր Հայաստան կուսակցության նախագահ Էդմոն Մարուքյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մարուքյան։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ։ Ակնոցները ձեզ շատ է սազում, շատ հմայիչ տեսք ունեք։ Շնորհակալ եմ։ Պետք է ասեք դուք էլ, բայց չասեցիք։ Սպասում էի ամեն դեպքում, բայց հատուկ դրա համար չասացի իհարկե։ Լավ, ձեզ բնորոշ քաղաքական զսպվածություն ունեք, անցնում ենք առաջ։ Դասական զսպվածություն ասեմ։ Կլասիկ պատգամավոր թե ռևանշիստ։ Ռևանշիստ։ Ընթրիք Նիկոլ Փաշինյանի հետ, թե Սերժ Սարգսյանի։ Սիգար Չերչիլի հետ։ Զիջել հանուն խաղաղության, թե արժանապատիվ զոհվել։ Ոչ թե զոհվել, այլ կարելի է ուղղակի այնպես ապրել, որ ունենաս անվտանգություն, ինքնասիրությունդ պաշտպանված լինի եւ միակողմանի զիջողը դու չլինես։ Պետությունն է մարդու համար, թե մարդը պետության։ Շատ փիլիսոփայական երկու կոնցեպտներ կան, ես կարծում եմ պետությունն է մարդու համար։ Հենրիխ Մխիթարյան, թե Արթուր Աբրահամ։ Հենրիկ Մխիթարյան։ Մանե Թանդիլյան, թե Անի Սամսոնյան։ Շուշան Ավագյան։ Ո՞վ է Շուշան Ավագյանը։ Ձեր օգնականը։ 2018-ի Հայաստանը, թե 2017-ի։ 18-ի Հայաստանը։ Ամեն գնով լինել, զբաղվել քաղաքականությամբ, թե մնալ գաղափարներին, սկզբունքներին հավատարիմ։ Մնալ քաղաքականության մեջ։ Չէ, սկզբունքներին եւ գաղափարներին հավատարիմ, դա արդեն նշանակում է ինչ-որ բան անել։ Լավ, կրուասան, թե գաթա։ Կրուասան։ Արևմտյան։ Կրուասան։ Նիկոլը ճիշտ էր, Սերժը սխալ։ Դե Սերժ Սարգսյանն ասեց Նիկոլը ճիշտ էր, ես սխալ։ Ես պատմությունը լավ գիտեմ ոնց ա եղել, բայց չէի ուզենա այդ մեկնաբանել։ Լավ, իսկ որպես վերջաբան Սամվել Կարապետյան, թե Ռոբերտ Քոչարյան։ Էդմոն Մարուքյան։ Շատ բարի, շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Անցնենք առաջ, այսօր մենք հանդիպել ենք հրաձգարանում եւ պետք է միասին կրակենք։ Սիրով։ Իմ սիրած գործն է։ Դե գնացինք, ես նույնպես։ Դու էլ ինձ պիտի կոմպլիմենտ անիր, եթե կախես չի։ Կախեց, ես զգացի, որ չեք սպասում, ես անկեղծ ես էլ չէի սպասում, իմ համար էլ էր ասենք իմպրովիզ։ Կրակագծում չի թույլատրվում, ոգելից խմիչք օգտագործած հաճախորդի մուտք չենք օգտագործել։ Միշտ էլ կարանք բանա։ Հա, երկուսն էլ կարանք։ Պարոն Մարուքյան, դուք այն պատգամավորներից եք, եզակի նշեմ այդ բառը, այն քաղաքական գործիչներից, Զգացված եմ։ ով ոչ մի կերպ չի ասոցացվում կոռուպցիայի, թալանի, կրիմինալի հետ, բայց ոչ էլ ժողովրդին սրտիկներ եք բաշխում կամ թեկուզ հենց միայն ախորժակ գրգռելու համար տարատեսակ խորտիկներ համտեսում։ Այ ոնց եք պատկերացնում ձեր առաջընթացը, հաղթանակը նման առաջադրվող հանգամանքներում։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր քաղաքական ուժ ունի իր պրոդուկտը, եւ մեր պրոդուկտը սրտիկները չեն եւ սպառողական արշավի մեթոդները չեն։ Տեսեք, հիմա դուք նայեք քաղաքական ուժերին, անվճար դեղեր, չգիտեմ, ձրի դագաղ, էպիլյատոր, ինչ ասես առաջարկում են մարդկանց։ Մենք այդ դաշտում չկանք։ Մենք քանի որ մտել ենք ընտրարշավի մեջ հայկական պետականության բովանդակությունը պաշտպանելու համար, մենք խոսում ենք մեր ինքնության մասին, եւ մենք բացատրում ենք մարդկանց, որ եթե մենք մոռանանք մեր անցյալը, մեր հիշողությունը փորձենք վերափոխել հիմա նաև արհեստական բանականությամբ, մենք կկորցնենք մեր ներկան։ Այսինքն մենք առաջնահերթ հարցերը տարբերակել ենք երկրորդական հարցերից, օրինակ շատ լավ կլինի, որ բոլոր գյուղերում լինեն լողավազաններ, օրինակ, չէ՞։ Բայց եթե պետություն չունենաս լողավազաններ, ի՞նչ ես անել։ Դե, բնականաբար կան առաջնային հարցեր, հետո նոր մնացած հարցեր։ Մեր ժողովրդին սթափեցնող, զգոնացնող արշավ ենք իրականացնում եւ տարբերվում ենք մնացած բոլոր ուժերից այս իմաստով։ Բնականաբար մեր հաշվարկն այն է, որ Ինչ է նշանակում տարբերվում ենք մյուս բոլոր ուժերից այս իմաստով։ Նրանք չունեն առաջարկող գաղափար կամ ազգային արժեքների վրա հիմնված կոնցեպտ։ Կան, որ որոշակի նյութերի կրկնություն ունեն, բայց երբ որ նայում են այդ մարդիկ ինչ են արել, արդեն այդ տեքստը կորչում է։ Այսինքն դու նայում ես տեքստը ով է ասում, եւ մարդիկ նայում են ով է այս նույն տեքստը ասում։ Նույն տեքստը կարող է շատերը վերցնեն ասեն։ Իդեաներ կան, գաղափարներ կան, որ մենք շրջանառում ենք, մեր հետևից վերցնում օգտագործում ենք։ Բայց շատ իրավիճակներում նույն տեքստը հնարավոր չէ տարբեր քաղաքական գործիչներ օգտագործեն եւ հաջողության հասնեն, որովհետեւ յուրաքանչյուր տեքստ ունի իր քաղաքական ինքնությունը։ Ինքնությունը էլի, այդ մարդու ինքնության հետ կապ չունի այդ տեքստը, բայց վերցնում ասում է։ Մեր նկատմամբ օրինակ տարիներ շարունակ շատ է սև PR իրականացվել, մարդկանց մոտ տարբեր ասոցիացիաներ ձևավորել բան, եւ մենք դա անընդհատ փորձել ենք կոտրել եւ իրականությունը տեղ հասցնել։ Դժվար է դա, բայց ով որ մեր խոսքը լսում է, ես կարծում եմ փոխվում է։ Դե կարող է տարբեր կարծիքներ ձևավորվել նաև ձեր տարբեր գործունեությունների պատճառով, չէ՞։ Այո, ով որ ոչ մի բան չի արել, նա բացարձակ չունի էլ ոչ մի անտիռեյտինգ։ Երբ որ դու աշխատում ես, գործ ես անում, լինում են մարդիկ համաձայն են քո հետ, լինում են մարդիկ համաձայն չեն քո հետ, եւ դա նորմալ է, դա շատ նորմալ է։ Դեռևս կլասիկ պատգամավորի այդ անունը ոչ ոք չի գերազանցել ամեն դեպքում, մնացել եք այդ կարգավիճակի, այդ դա ձերն է, այսպես ձեր բնութագիրն է, ամեն դեպքում, որ ասում են կլասիկ պատգամավոր, ասում են Էդմոն Մարուքյան։ Մենք սրճարաններում ասում են ամերիկանո, ասում են կլասիկ թե բան, կամ ասեն կրուասան, ասեն կլասիկ թե նուտելայով, բան, ասես ասում են կլասիկ, ասես նայում են վերև, վայ վայ կներեք, պարզ։ Վերջին անգամ երբ եք կրակել։ Չեմ հիշում, բավականին երկար ժամանակ չեմ կրակել, անկեղծ պետք է ասեմ։ Հիմա մի հատ փորձենք, հա, իրար հետ։ Փորձենք։ Առաջինը դուք փորձեք, լավ, որպես ինձանից ավելի արհեստավարժ։ Ես վերջին անգամ կրակել եմ երևի թե դպրոցական տարիքում ռազմագիտության դասի ժամանակ, բայց տեսել Ես էլ դրեցի, ձեզ չեմ լսել։ Ես էլ եմ դնում, որ ես էլ չլսեմ կրակոցի աղմուկը։ Հա, մի քիչ լսում եմ, բայց։ Երրորդ, չորրորդ, չէ՞։ 4։ Ես ուզում եմ ասել, հերիքը որ մնար ընթացիկ էլի կրակեիք։ Հա։ Հա։ Պարոն Մարուքյան, տեսեք, դուք այսպես ասած ձեր թեզի, ձեր գաղափարախոսության բանալին գալիս է, որ ազգային արժեքների պահպանումը, մեր հիշողությունը, մեր տեսակը եւ այլն եւ այլն, ու դուք առաջարկում եք, եթե չեք ուզում լինել Թուրքիայի վասալ, եթե չեք ուզում լինել Արևմուտքի, Ռուսաստանի համար մանրադրամ, մենք ունենք ձևը եւ առաջարկում ենք ձեզ։ Ո՞րն է այդ ձևը։ Ուղղակի ստեղ մի բան եմ ուզում ասել, ես իմ խելքով, իմ հասկացողությամբ, ամեն դեպքում մեր նման փոքրիկ պետությունները միշտ էլ որևէ մեծ պետությունից օժանդակություն պետք է ունենան։ Առանց դրա չեն կարող գոյապահպանության հարց լուծել կամ գոյատևել եւ այլն։ Տեսեք, խնդիրը բացարձակապես որևէ գործընկերության մասին չէ։ Մենք խնդիր չենք տեսնում գործընկերության մեջ։ Դաշնակիցների։ Մենք խնդիր ենք տեսնում, որ այսօր Հայաստանում մեր երկրի, մեր ժողովրդի հետ իրականացվում է մի բան, որը վերջում բերելու է այս պետականության կորստին։ Պետք չի որևէ մեկի վասալը լինել, որևէ մեկի գուբերնիան լինել, այդ խոսույթները հիմա մտցված են մեր հանրային շրջանառության տիրույթ։ Ուղղակի պետք է պաշտպանել այս Հայաստանը, իսկ այս Հայաստանը հնարավոր է պաշտպանել, պաշտպանելով մեր հիշողությունը եւ մեր ինքնությունը։ Հիմա ինչ է իրականացվում։ Իրականացվում է պայքար հիշողության դեմ, ռևիզիա, որ օրինակ ցեղասպանությունը տենց չի, դուք ոնց որ գիտեք, տենց է եղել։ Այնտեղ հարցեր կան, մանիպուլացվել է մեծ գերտերությունների բան, դա անգլերենում ասում են victim blaming, զոհին մեղադրելը, որ victim-ին blame են անում։ Այսինքն ինչ են ասում, ասում են, բայց կամ մենք ենք մեղավոր եղել, որ այս ցեղասպանությունը եղել, հա։ Հա, դե քեզ առաջ էր, կամ հայերի պատճառով է եղել, դա առաջ սկսում են քննարկել 1.5 միլիոն անմեղ զոհերի այդ ժամանակվա քաղաքական տրամաբանությունները եւ թողնելով իրականում ցեղասպանին։ Հասկանում եք, այս ամեն ինչը փորձվել է երկար տարիներ անել։ Ինչու ենք մենք այս հարցերը հիմա բարձրացնում։ Սա շատ կարևոր է, որովհետև նախկինում, օրինակ 17 թվականի ընտրությունների ժամանակ այս իրողությունները չկային, որովհետև հիմա է վտանգված։ Հիմա է այս ամեն ինչը իրականացվում։ 20 թիվն է չկար, 17 թվականին 20 թվի գործողությունները չկային։ Այդ ամենը իր տրամաբանական պատճառահետևանքին է բերում։ Պատերազմի դաշտում պարտությունը բերել է նրան, որ հիմա մեզ նաև ուզում են խաղաղության մեջ պարտության մատնել, այսինքն պատերազմ չկա հիմա, բայց խաղաղ փափուկ ուժով, սկզբից լվանում են մեր գլուխները, հետո փոխում են մեր ինքնությունը եւ հարցականի տակ են դնում մեր պետականության հիմքերը։ Ալիևը ասում է, որ պետք է ձեր սահմանադրության նախաբանից հեռացնեք հղումը անկախության հռչակագրի։ Այսինքն մենք մեր ծննդյան վկայականը պետք է ոչնչացնենք, հետագայում բազմաթիվ հարցերի պատասխաններ մենք չենք ունենալու, ինչու, որովհետև այդ ծննդյան վկայականով ենք մենք այդ հարցերի պատասխանը տալիս։ Դրա մեջ այո կա խորհրդային 70 տարի, դրա մեջ կա Արցախյան շարժում, ամեն ինչ կա, բայց դա մեր պատմությունն է։ Մենք մեր պատմությունը ուրանանք, մեր ներկան ենք կորցնելու։ Մենք մի հետաքրքիր բանաձև ենք առաջ բերել, որը հետևյալ կերպ է ձևակերպված. համերաշխություն ոչ միայն անցյալի զոհերի, մարդկանց, ովքեր անցյալում ապրել են, հա, մեր ազգից, հայ ազգից, այլ նաև համերաշխություն այսօրվա ապրողների հետ եւ նաև ապագա եկողների սերունդների համար։ Մեր պապերը մեզ թողել են ատոմակայան։ Շատ պարզ բացատրեմ։ Հենց հիմա ունենք ատոմակայան, որը մեր էներգետիկ ինքնուրույնության, ինքնիշխանության կարևոր ատրիբուտ է, հա։ Հիմա մեծ արշավ է գնում, որ այդ ատոմակայանը փակվի։ Տարբեր պրոպագանդայի սոուսներով։ Մենք մեր եկող սերունդներին ատոմակայան ժառանգելու ենք, թե ոչ։ Ճիշտն ասած, մի այսպիսի հարց առաջացավ իմ մեջ, իմ նախնական կազմած հարցերից դուրս։ Ինչ եք կարծում, օրինակ, Արցախը մենք չկարողացանք պահել, գուցե նրա համար, որ Արցախին տեր չկանգնեցին ազատագրողները։ Գիտեք, Արցախի հարցը այնքան բարդ է, որ ոչ մի պարզունակ, միանշանակ պատասխան դրա պատասխանը չի տալիս։ Այսինքն դուք հասկացաք, չէ՞, իմ հարցի իմաստը, որ ով որ ազատագրել էր, ովքեր ազատագրել են, իրենք 30 տարի չտիրացան, չէ՞, Արցախը չպահպանեցին։ Դա պրոպագանդայի թեզերից է։ Այսինքն, տեսեք, իրենք դուրս մնացին, դուք 30 տարի գնացել եք Արցախ, ժինգյալով հաց եք կերել, չգիտեմ, այնտեղ վայելել եք բնությունը, մեր հայրենիքի այդ հատվածը, Մեսրոպ Մաշտոցի հիմնադրած առաջին դպրոցը, մեր եկեղեցիները, հա, այսինքն կար, չէ, Արցախը, ինքը ռեալ էր, ինքը ռեալ էր, կար։ Եթե հանկարծ այն ժամանակ մեկին ասեիր, որ կարող է իրավիճակ լինի, որ հայերը այստեղ չապրեն, չգիտեմ, մի բանով կխփեին հաստատ, կասեին, «Էս ինչ ես խոսում»։ Բայց հիմա իրողությունն է, որ չկա Արցախը։ Մեզ ասում են հարմարվեք դրա հետ, մեզ ասում են ժողովուրդը բնիկ իր իրավունքներով, որ միջազգային իրավունքով ունի վերադարձի իրավունք։ Ասենք, մի խոսացեք այդ թեմաներից, որովհետև իրանք է կարող խոսան, բայց իրանք այդ իրավունքները չունեն, չի կարող համեմատվել մեկը իրար հետ, եւ մյուս, երբ որ դուք չես խոսում, իրանք մեկը խոսում են։ Իրանք մեկը հավակնում են քո այսօրվա պետականության տարածքի վրա։ Հավակնում են, Սևանից են խոսում, Երևանից են, ասենք Ադրբեջանից հայտարարություն անում, որ Կոնդ թաղամասը Երևան քաղաքում մենք չպետք է ձևափոխենք, որովհետև իրանք այդտեղ ինչ որ չեն ուզում, ասենք, հա, ինչ-որ մշակութային բան հարցեր են բարձրացնում։ Եվ միևնույն ժամանակ Ստեփանակերտում գլխավոր եկեղեցին փլուզում են, հողին են հավասարացնում և Հայաստանի ասել, հա, որ Ստեփանակերտում մայրաթոռը գետնին են հավասարեցնում ու ասենք խաղաղության օրակարգ է քննարկվում։ Ինչ է դա նշանակում, ինչ մեսիջ է իր մեջ պարունակում, թե ընդհանրապես ոչ մի մեսիջը չի պարունակում, ինչ ուզում ենք, այն էլ անում ենք։ Շատ լավ հարց է։ Մեսիջը հետևյալն է, որ Ալիևը ազնիվ է հայ ժողովրդի հետ։ Այսինքն ինքը չի կեղծում այս խաղաղության թեզեր։ Ասում է, ես ձեր հետ խաղաղ պլաններ չունեմ։ Խաղաղ պլաններ ունենայի, չէի փլուզի ձեր եկեղեցին, երբ որ ամեն ինչ կբացվեր, կգայիք մոմ կվառեիք, կգնայիք։ Այստեղ եմ պահնա, որ հիմա իմ կրակերը եկավ, այս ադրբեջանցիների թեմաների հետ կապված, ես կարող եմ ակնոց վերցնել, չէ, ակնոցով կրակել։ Մենք ապրում ենք այնպիսի պետությունում, այնպիսի երկրում, ես դեմ չէի լինի, եթե աղջիկներն էլ բանակ գնային։ Չգիտեմ, առաջին կրակոցը ոնց կստացվի։ Երրորդի վրա ես կրակում։ Երրորդի։ Ուր գնաց։ Ես իմ ուր։ Ոչ միտեղ։ Ոչ միտեղ։ Ոչ, ես գիտեի լուրջ միտեղ գնում է։ Չէ, ինչ-որ գնաց, բայց չգնաց այնտեղ, որտեղ պետք է։ Հենց սպաս ալիս։ Կարող է ակնոցներից էլ որ մի հատ պատճառ է, չէ, ման գալիս։ Իսկ կարող է հրացանով ավելի լավ կրակեի։ Հա, հաստատ։ Ուր է, որտեղ է։ Կարացի մի բան անեմ։ Էն է։ Մեկը, չորս։ Տեղել եք կրակի ես։ Ինքը չունի ոչ մի խաղաղ պլան։ Հետևաբար ինքը նաև ցույց է տալիս Հայաստանի իշխանություններին, որ դու քո ժողովրդին խաբում ես, կարող է լինել խաղաղ, վստահաբար, բայց Հայաստանը այն բովանդակության պետություն, որ կա, չի լինի։ Կփոխվի մեր բովանդակությունը։ Եվ այսօր կդառնա ադրբեջանական ինչ որ ինչ որ կխառնեն, կբերեն, կբնակեցնեն, կբազմանան, կպարտադրեն իրանց լեզվով խոսել, ինչ ասես։ Եվ այստեղ է, որ մենք ասում ենք, որ 26 թվականի ընտրությունները սովորական ընտրություններ չեն։ Մենք եք կարանք դեղերը էժանացնելու մասին խոսանք։ Դեղերը լավ կլինի, որ էժան լինի, շատ շատ լավ կլինի։ Ընդհանրապես լավ կլինի մարդիկ լինեն առողջ եւ չհիվանդանան, որովհետեւ դեղի կարիք էլ չունենան։ Հիմա պոպուլիզմի տարբեր մակարդակներ կա, չէ՞։ Բայց մենք ասում ենք, ժողովուրդ ջան, պաշտպանիր ինքնությունդ։ Քվեարկիր մեր օգտին, որ դու խորհրդարանում ունենաս քո ինքնությունը պաշտպանող խմբակցություն։ 30 վայրկյան հունիսի 7-ին տրամադրիր մեզ։ Քվեարկությունը տևում է 30 վայրկյան։ 30 վայրկյանում դուք քվեարկում եք, ձեր 5 տարին մեկ կառավարման իրավունքը իրացնում եք, բայց դա մի տարբերակ ունի, միայն Լուսավոր Հայաստան ընտրելու ձևով։ Այ օրինակ, ես ուրիշ բան եմ ուզում ասել, բայց ուրիշ հարց առաջացավ։ Լավ, ասենք ձեր չանցնելու դեպքում կամագործակցեք իշխանության հետ, դուք ձեր կոմպետենտությունը այդտեղ օգտագործեք, այդտեղ արդյունավետությունը այդտեղ տաք, էլի։ Մենք փորձ ունեցել ենք հաշվի նստել ժողովրդի ընտրության հետ եւ ժողովրդի ընտրության հետ հաշվի նստելով ներգրավել եմ ես անձամբ արտաքին քաղաքական դաշտում, հա, դիվանագիտական ճակատում, որ որպեսզի Արցախը մնա հայկական։ Հա, եթե չեմ սխալվում, 2022-ից 2024 թվականներին հատուկ հանձնարարություններով դեսպան էիք աշխատում, համագործակցում էիք Նիկոլ Փաշինյանի հետ եւ ընդհատվեց այդ համագործակցությունը։ Ես այլ եմ ասում։ Նպատակը հայկական Արցախը պահելն էր եւ խաղաղության գործընթացը։ Երբ որ Ինչ-որ բան ձեզ այդ ժամանակ խանգարել է, որպեսզի դուք Արցախը պահպանությամբ զբաղվեք։ Խանգարել է կարմիր գծերը չպահելը, որովհետև կարմիր գծերը պահողը իշխանության ղեկավարն է։ Երբ որ կարմիր գծերը հռչակված նա սկսեց չպահել, դու չես վարչապետը, ժողովուրդը քեզ չի ընտրել, իրան է ընտրել։ Հետևաբար դու երկու տարբերակ ունես։ Կամ համակերպես կարմիր գծերի խախտման հետ եւ մնաս հանուն այդ պաշտոնի կամ չգիտեմ այդ կոմֆորտի կամ չգիտեմ ինչի, ովքեր որ հիմա մնացել են, չեմ կարող ասեմ չեն մնացել, կամ կարամ ասեմ ես եթերի համար չի, կամ ամենաբարոյական բանը նա է, որ ասես որ իմ սկզբունքները այլևս հակասում են իրականացվող պրոցեսի հետ եւ այն կարմիր գծերը, որ հռչակվել են, որի համար ես եկել եմ, դրանք այլևս չկան։ Դուք չեք պահում։ Ես այդտեղ հրաժարական եմ տվել։ Դա համար պետք է մտք կրակեմ այս ձևով։ Հա։ Հիմա բայց հրացանով մի հատ ցույց կտաք կրակելու ձևը։ Հրացանը ես զարիժատ եմ արել։ Հա։ Նույն ձևի, այս սենց դնում ես այս ուսիդ, այսենց իջացնում ես։ Ու պետքա պահես այս սկզբունքը։ Կանգնում ես 12 անց 20, րոպե ես գլուխդ այնքան չես կպնում։ Չեմ կպնում։ Չէ, թիրախին այն, այն նշան։ Երկրորդին ես կրակում։ Երրորդին։ Երրորդին, ես ասացի երկրորդին կրակում։ Ոյ չէ, հա։ Կպել ես, երրորդին կպել։ Պարոն Մարուքյան, 19 միավոր ուժ մասնակցում է ընտրություններին։ Ձեր առաջատար չլինելու դեպքում վերամիավորվեք որևէ այլ ընդդիմադիր ուժի հետ։ Մինչև ընտրությունները չվերջանան, պարզ չի լինի ով է առաջատար կամ ով է այնտեղ։ Ես վստահ եմ, որ մենք անցնելու ենք։ Իսկ մեր անցնելու պարագայում մենք ունենալու ենք խմբակցություն։ Խմբակցությունները չեն միանում ոչ մեկին, խմբակցությունները իրենց ծրագրերն են իրականացնում։ Մենք հիմա գիտեք, շատ եմ սիրում այս օրինակը բերել, այդ Կիկոսի մահը հեքիաթը շատ տենց մեր տրադիցիաների մեջ է, չէ, որ չեղած բանը քննարկում են օրերով, ժամերով։ Բայց դե լինում են նախնական պայմանավորվածություններ էլ, չէ՞։ Եթե հարցը դա իրենց հետ իրենք ունեն պայմանավորվածություններ, ով շատ ձայն տանի, կվերամիավորվենք իրեն հետ, դուք նման պայմանավորվածություններ։ Ես ձեզ մի բան ասեմ, եթե մենք ձայն հավաքենք, որ տանք ինչ-որ մեկին, դա նշանակում է այդ ձայնը մենք չենք հավաքում մեր գաղափարների համար։ Ես արդեն ասացի, որ չկա որևէ ուժ, որը բովանդակությամբ մեզ մոտ լինի։ Եվ հետևաբար մենք ինչ ձայն որ ստանում ենք, ստանում ենք այդ բովանդակությունը կյանքի կոչելու համար։ Ժողովրդի տված ձայնը դառնալու է պարլամենտում գործող խմբակցություն, որը առաջինը պաշտպանելու է ժողովրդի շահերը մեր պարլամենտում, օրենքներ գրելով, քաղաքականություն մշակելով, եւ երկրորդը մեր պետության շահերն է պաշտպանելու միջազգային հարթակներում, որտեղ մենք փորձ ունենք, ընկերներ ունենք, բարեկամներ ունենք, հեղինակություն ունենք եւ կարող ենք դա անել։ Շնորհակալություն ձեզ։ Ես էլ եմ շնորհակալ եմ, ասում եմ, որ դուք չլինեիք, ես կրակողը Կրակողը ես էլ, որ դուք չլինեիք, ես էլ այսօր կրակողը չէի։ Ինչպիսին եք պատկերացնում Հայաստանը 10 տարի հետո։ 10 տարի հետո իմ պատկերացրած Հայաստանը, այսինքն եթե մենք այն ինչ որ ուզում ենք անենք, հաջողենք, Հայաստանը լինելու է ավելի լավ կառավարվող, հակակշիռներով, փոխզսպումներով, արդար մեխանիզմներով զարգացող Հարավային Կովկասում զարգացող երկիր։ Շատ շատերը կարող են ասել եվրոպական, թե չի եվրոպական, ես ուզում եմ ասել Հայաստանը հենց հիմա եվրոպական մոդելի երկրի ճանապարհին է եւ եղել է այդ ճանապարհին, նաեւ մեր ջանքերով, եւ այդ պրոցեսը պետք է հասցնել իր տրամաբանական ավարտին։ Այսինքն Մի գաղտնիք ձեր մասին, որ ոչ միտեղ չեք ասել կամ ոչ ոք չգիտի, մի սովորություն ձեզ հետ կապված, ինչ գաղտնիքներ ունեք, պարոն Մարուքյան, ասեք մեզ։ Ճիշտ ասած, իմ կյանքը շատ հանրային է եւ երկար տարիներ արդեն ոչ մի գաղտնիք չունի, չունեմ հանրությունից նոր ասեմ, կա սովորությունների իմաստով սիրում եմ միայնակ, օրինակ, զբոսնել տարբեր քաղաքներում, որ եթե ինչ-որ քաղաքացիներ ինձ տեսնեն, իմանան, որ այդ իմ գաղտնիքներից մեկն է, ես միայնակ զբոսնում եմ։ Առավոտյան շուտ ժամերի, թե երեկոյան։ Տարբեր ժամերի, այսինքն եթե ինչ-որ գործով գնացել եմ, հենց ես ազատ ժամանակ ունեմ, միայնակ պետքա դուրս գամ ու զբոսնեմ։ Եվ վերջում այսքան շատ հարցեր ես ձեզ այսօր տվեցի, մի հարց, ինչ հարց դուք կտայիք ինձ։ Ես կոմպլիմենտ եմ պարտք, ոչ թե հարց տալու, որտեղ սկզբից դուք ինձ բան ասում հանկարծակի եկա, երբ որ ասացիք ձեր ակնոցները գեղեցիկ է, այդ ինչի չեք ասում, որ իմն է, ես ուզում ասել, որ շատ գեղեցիկ տեսք ունեք այսօր։ Շնորհակալ եմ։ Եվ այս հարցազրույցը դուք գեղեցկացրեցիք նաև։ Շատ լավ, իսկ դուք ապահովեցիք բովանդակությունը, սպառիչ բովանդակություն։ Շնորհակալ եմ շատ։ Պարապում եմ սպորտով, հա, յոգա եմ պարապում, փոխել եմ ուժային բոքսի։ Հենց հետաքրքիր բան, դե ամենքից մի բան է, որ հավեսին սովորում, ինչքան է քեզ թվում է, էլի ինչ որ չափով գիտես, հենց հետաքրքիր բան ասաց այդ բոքսի տրեյները։ Մենք սենց էլի ինչ որ խորացանք մի քիչ փիլիսոփայական բան, այդ երես ապտակելու հետ կապված, դե կախված է մեր մարզումներից էլ, ես խփում եմ, բայց չէի պաշտպանվում։ Մենակ մտածում էի խփելու մասին։ Բայց սպարինգ մի արա, կտան։ Չէ, իր հետ տրինաժ է, էլի, բան։ Ու ինքը այդտեղից ասաց, ասում է, բախի քեզ չես պաշտպանում, ու ասում է, բա Աստվածաշնչում որ ասում է, չէ, եթե մի այդի տալիս են, մյուսն էլ դեմ տուր, հա, ու ինքը այդ փիլիսոփայությունն էր բացում, այսինքն, այստեղ կլուչիվոյը եթեն է, եթե ասում է, որտեղ որ մի հատ խփին, հա, կխփեն, դու չես պաշտպանվում, մի հատ խփին, ասում է, բա հենց այդտեղ գալիս է այդ, եթե մի այդից ապտակում են, մյուսն էլ, դե եթե մի հատը տվել ես, ուրեմն այն էլ պտի տաս, բայց կարևորը այստեղ եթեն է, այ պտի չթողես, ասում դու էդի քո գլխում պայ,